Շարունակում ենք վերցանել ժամանակակից աշխարհակահաղաղակության գաղտնի գրերը, ինչպես միշտ Աշոտ Մանուշարյանի հետ, բարի երեկո։ Պարոն Մանուշարյան, Եվրոպան, Ամերիկայի Միացյալ Նահանգները և Իրանը մի պահ եկան համաձայնության, այնպիսի համաձայնության, որ ամբողջ աշխարհը կարծես թե թեթևացած շունչ քաշեց, իրեն դա Օբամայի ժամանակվա Միացյալ Նահանգներն են։ Եվ հանկարծ պարոն Թրամփը միակողմանիորեն հայտարարում է, որ ինքը դուրս է գալիս այդ համաձայնությունից։ Դե համաձայնության նույնությունը, որ Իրանի հանդեպ սանկցիաները ուրեմն դադարում են, Իրանը դադարեցնում է միջուկային զենքի մշակումները։ Եվ եկավ պարոն Թրամփը և ասաց, ես միակողմանին դադարեցնում եմ և սանկցիաները էլ ավելի եմ ուժեղացնում։ Կարծես թե նա թշնամիներ ման եկող նախագահներից չէ, ինչ պատահեց։ Այստեղ այն դեպքերից է, երբ որ ուղիղ հարցը իրականում կապ չունի հիմնական իրադարձությունների հետ, որ ծավալվում են դրա հետ կապված, լրիվ մի ուրիշ հարցությունում, լրիվ այլ տրամաբանության մեջ։ Խնդիրների խնդիրը Թրամփի, որ գոյություն ունի, ֆինանսավաշխարհային համակարգի ջախջախումն է, և որի գործիք է վերածված Միացյալ Նահանգները, նրա ուրեմն ֆինանսաբանկային համակարգը, դոլարի համակարգը և այլ։ Ինչքան էլ զարմանալի է, դոլարը պետք է սահմանափակել, եթե ուզում ես փրկել Միացյալ Նահանգները և փրկել աշխարհը։ Դոլարի շրջանառության վայրը պետք է կտրուկ փոխվի, փոքրացվի։ Ուրեմն Իրանի պրոբլեմը հիմա օգտագործվում է դրա համար։ Այսինքն ինչ է կատարվել։ Եվրոպայի համար մի լրիվ անընդունելի որոշում է ընդունվել այդ Իրանի դեմ, և Եվրոպան ցանկանում է պահպանել, բայց քանի որ Միացյալ Նահանգների ձեռքում են ֆինանսական գործիքները, Միացյալ Նահանգները սպառնաց Եվրոպային, որ իր համար խոշորագույն պրոբլեմներ կստեղծի իր ֆինանսական համակարգով։ Եվրոպան ստիպված եղավ հայտարարել, որ ինքը կանցնի ալտերնատիվ ֆինանսական համակարգի, կստեղծի ֆինանսական գործիքներ, որով ինքը դոլարի ազդեցության դաշտից և նրա ստեղծած գործիքների դաշտից դուրս է գալիս և այլ գործիքներով աշխատելու է Իրանի հետ։ Այսինքն փաստորեն դոլարի տոտալ համակարգ լինելը վերանայվում է այդ գործառույթով էապես ավելին, քան որևէ այլ ձևով մինչև այսօր եղել է։ Մենք տեսնում ենք հաճախակի ուրիշ բաներ, ասենք թե մեկ Ռուսաստանը, մեկ Չինաստանը, մեկ Թուրքիան, իսկ դրանից առաջ Վենեսուելան, այդ բոլորից առաջ կամ Լիբիան էր հայտարել, որ անցնում ենք ուրեմն մեր ազգային միավորներով առևտրի, բայց սա շատ փոքր գործողություն է, անգամ եթե իրականություն դառնալ, որտեղ դոլարը շատ հզոր էր, և որտեղ որևէ առանցին երկիր փորձում էր ուրեմն գործել, և դոլարի համակարգն էր հերիքում դիմակայելու համար, և բացի այդ միանգամից Ամերիկայի հատուկ ծառայություններ, Ամերիկայի լրատվական ինֆորմացիոն համակարգ հարվածում էին այդ մարդկանց, և նա կամ չէր դիմանում ինֆորմացիոն հոսքին, կամ փամփուշտի Չավեսը հայտարում էր, որ քաղցկեղը իր պատահականություն չի։ Եվ իսկ հիմա դրվել է այսպես ծանր Հրետանին գործառույթի մեջ, որտեղ Եվրոպան իրոք արդեն այդ մեխանիզմների մասին խոսու պայմանավորվում է, և ուրեմն ինչքան խորացավ հինական չքրաժամը, այնքան ավելի շատ Եվրոպան անցնելու է, լոկալիզացնելով դոլարի շրջանառությունը։ Ուրեմն մի կողմից յուանի համակարգն է Չինաստանի, ուրեմն ռուսաստանական ռուբլու համակարգը, որ ինչ որ տարածքներ փորձում են անցնել դրան, դրանք բավականաչափ հզոր միավորներ են, որպեսզի կարողանան սկզբունքորեն անցնել, այլ շատ զգուշենանում, որտեղ շատ հզոր է այդ համակարգը դոլարային, որ ուրեմն անցումը կատարեն։ Մյուս կողմից հիմա դրան ավելանում է Եվրոպան, որը չէր ուզում անցներ այդ համակարգին, որև ինչքան է զարմանալի է, Եվրոպան է վերածվել լիբերալիզմի պահապան օղակին, որնակ այսօրվա Եվրոպայում, ասենք Մակրոնը, որպես կամավոր դրա այդպես Ֆրանսիան հենց այդպիսին է, Մերկելը, որը ավելի հարկադրված, ակնհայտ զգացում է, որ նա կցանկանար ուրիշ դերակատարում ունենար, բայց իրեն հատկացված է լիբերալիզմի աշխարհի դրոշակակրի ուրեմն կարգավիճակը այդ լիբերալիզմի համակարգի կողմից, որտեղ Թրամփը Ամերիկան դուրս հանեց այդ լիդերությունից փաստորեն, և այդ համաշխարհային, վաշխարհական կամ համաշխարհային կսակի այդ համակարգը նա
ուրեմն փորձում է Եվրոպայում կենտրոնացնել իր հզորությունները, հիմա Եվրոպան շատ հմուտ ձևով ուրեմն տեղափոխում է մի այլ ոլորտ, երբ որ նա հիմնական գործիքի դեմ պետք է գործողություն անի այն ֆինանսական ուրեմն բանկային համակարգի, որը խարացված է դոլարի վրա, ինքնուրույնացնելով Եվրոն եւ այդ համակարգով մտնելով Իրանի հետ ուրեմն գործառույթների մեջ, նրանք քայքայում են ողնաշարը այդ ուրեմն համաշխարհային ֆինանսական բանկային համակարգի, որը խարացված է Միացյալ Նահանգների ֆեդերալ ռեզերվային ուրեմն բանկի, նրան հարակից բանկային ողջ համակարգի եւ ֆինանսական համակարգի։ Դա մեկ եւ անկասկած։ Արդյոք երկրորդ տպավորությունը չունեք, որ Միացյալ Նահանգները իր միակ օմանի դուրս գալով Իրանի ձեռքերն է ազատում իր միջուկային զենքը ստեղծել։ Գիտեք ինչ, սա այսպես վիճելի մի քիչ բան է, ինչքանով դա կլինի, չլինի, որտեղ Իրանի միջուկային զենքը միայն Իրանի հզորության խնդիրը չի։ Միացյալ Իրանը իրականում համար մեկ դաշնակիցն է, ուրեմն Միացյալ Նահանգների եւ նրա ժողովրդի եւ Իսրայելի ժողովրդի, այսինքն Իրանը ոչ պատմության ընթացքում հրեաներին պահել, պահպանել է, չի թողել եւ իր մոտ ապրում են ուրեմն եվրայական համայքը, որպես ուրեմն եվրայացիներ, որպես որոշ նրանց մոտ կրոնական դե համակարգերով է եւ ուրեմն կրոնական համակարգով խնամում, պահպանում են, որևէ խնդիր չկա։ Այսինքն ամբողջը կապված է Իսրայելի պետության եւ նրա ուրիշի ձեռքում գործիք լինելու հետ։ Այսպեսի խնդիր է առաջացել։ Եվ ուրեմն եթե Իրանին միջուկային զենք է տալիս, դա հիմք է հանդիսանում նաև դրա համար, որ այլ համակարգերը նույնպես մտնեն միջուկային մրցակցության հետ, օրինակ արաբականները, թուրքականը եւ այլ եւ այլ։ Ուրեմն այդտեղ միշտ խնդրային հարց է։ Բայց ընդհանուր առմամբ, որ Իրանի հզորությունը, ազդեցությունը, Իրանի ակտիվությունը դրա հետ կապված կտրուկ բարձրանալու է, դա նույնպես միանշանակ է։